ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան 1993 թվականին կազմակերպության անդամ երկրներին կոչ արեց ամեն տարի մայիսի 15-ը տոնել որպես ընտանիքի միջազգային օր։ Նպատակն այն էր, որ տարբեր երկրների ուշադրությունը սևեռվի ընտանիքի խնդիրների վրա։ Ընտանիքը որպես հասարակության հիմնական տար եղել եւ մնում է մարդկային արժեքների մշակույթի պահպանողը։ Այժմ բազմաթիվ պետություններ նշում են այս օրը։ Հայաստանը եւս բացառություն չէ։ 2011 թվականից օրը նշվում է նաեւ մեր երկրում։ Միասին մեր կյանքը կառուցենք, ամեն մի օրը լուսավոր սիրով լցնենք, Աստծուն է շնորհակալ է մեր սիրո համար, ամեն վայրկյան սիրում եմ կասեմ անդադար։ Յուրաքանչյուր հայ գիտի, որ ընտանիքը սրբություն է։ Այս պատկերացումը բնականաբար ձևավորվել է դարերի ընթացքում։ Չունենալով պետություն, անհատների աշխարհայացքը ձևավորվել է ընտանիքներում, որտեղ հիմքերի հիմքը համարվել է հենց ընտանիքը։ Եթե ընտանիքը հզոր լինի, հայրենիքն էլ հզոր կլինի։ Լավ ընտանիքը ոչ միայն տվյալ ընտանիքի պատիվն է, նաև տվյալ երկրի, տվյալ քաղաքականության։ Սակայն հակառակ նրան, որ մեր հասարակությունը չափազանց մեծ տեղ է տալիս ընտանիքին, այդուհանդերձ հայկական ընտանիք ասվածը հստակ ձևակերպում չունի։ Մի կողմից այն հայկական գերդաստանն է, որն այնքան բազմամարդ էր, որքան անհրաժեշտ էր գյուղատնտեսական մի ամբողջ ցիկլ ապահովելու համար։ Մյուս կողմից դա խորհրդային ընտանիքն էր, այնպիսի կազմով, որը կարող էր ապրել պետության տված բնակարանում։ Օրինակ, այսօր հայ ընտանիքի հոգեբանական ների մեջ նշվում է այն, որ կինը ֆինանսապես ինքնուրույն է դարձել։ Կանանց ավելի ու ավելի ինքնուրույն դառնալ օրինակը շատ լավ բան է, բայց այդ ինքնուրույնությունը նաև կարող է հիմք հանդիսանել ընտանիքի քայքայման, այսինքն ես ֆինանսապես ապահովված եմ, ես աշխատում եմ, ես քեզ շատ փող եմ ստանում։ Այն, որ հայկական ընտանիքներն իրենց բնույթով փակ են, հիմք է տալիս իրարամերժ մեկնաբանությունների։ Օրինակ, տարածված է այն կարծիքը, որ փակ լինելու հետևանքով անհայտ են մնում նաև ընտանեկան բռնությունները, եւ հենց ընտանիքը որպես սրբություն ընկալելու արդյունքն էր այն, որ ընտանեկան բռնության մասին օրենքի քննարկումներն աննախադեպ բուռն ստացվեցին։ Ես պատկերացնում եմ, ինչ բռնություններ են իրանք կատարում իրանք ընտանիքում։ Այստեղ մեկ խնդիր է, խնդիրը նույնն առաջացել։ Արդյունավազան իմ կարծիքով 10% ընտանիքներ կան, որտեղ անասունների ընտանիքներ են։ Հայկական ընտանիքի ընկալումներն այնքան տարբեր են, որ նույնիսկ մահացածներն են ընկալվում որպես ընտանիքի մաս։ Եվ մենք մի ընտանիք ենք հիմա, այստեղ ապրողներս եւ այնտեղի սրբերը, եւ նույն ուղությամբ ինչ ասեմ, մեր կյանքը շարունակելու, հայեցի ոգին ամրացնելու, մեր հայոց լեզուն պահպանելու եւ Առաջ։ Ընտանիքի որպես սրբության ընկալումը մեր հասարակության մեջ մեղմում է բազմաթիվ արատավոր երևույթների հանդեպ խիստ վերաբերմունքը։ Օրինակ, կաշառակեր Պաշտոնյան կամ ոչ պրոֆեսիոնալ մասնագետն իրենց արդարացնում են հենց ընտանիք պահելով։ Ավելին, ընտանիքի գործոնն այնքան կարևոր է, որ նույնիսկ դառնում է քաղաքական քննադատությունների հիմք։ Մա ընտանիք պահողը դուք եք, իհարկե դուք եք։ Այն մարդ պետք է ձեր նման ընտանիք պահի, որ իրենց շրջապատի մարդիկ կամ միլպետներն, կամ դատախազներն, կամ միլիոնատերներն, կամ դեպուտատներն, կամ քաղաքապետներն։ Հայկական ընտանիքն անհնար է պատկերացնել առանց երեխաների, բայց այստեղ եւս իմաստային ձևախեղում կա։ Հակառակ հայկական ընտանիքի երեխայապաշտությունը տեղեկատվական տարբեր հոսքերի հետևանքով բազմազավակությունը մի տեսակ ընկալվում է որպես չքավորության եւ դժբախտության խորհրդանիշ, թեև առաջին հայացքից թվում է, որ պետք է լիներ երջանկություն հոմանիշը։ Առանց իրենց կյանքը ինչի ապրել։ Իրենցով եմ ուրախանում, ապրում, իրենց է դասեր եմ անում, փոքրանում եմ, դառնում եմ առաջի դասարան, հետո հետները բարձրանում եմ 7-9, նորից հեսա մի տարի հետո նստելու եմ աղջիկաս հետ առաջի դասարան։ Հայկական ընտանիքի առանձնահատկությունները շատ են, յուրաքանչյուրը կարող է նշել իրենը։ Հայ ընտանիքներում հարգանքը, սերը, բարեկամի նկատմամբ հետաքրքրությունը, ապրել միմյանց կյանքով, օգնել միմյանց, դրա համար էլ հայը գոյատևում է։ Բայց ամենակարևորն այն է, որ յուրաքանչյուր հայ պետք է ընտանիք ունենա։ Ինչ ուզում ես ունեցիր, ով ուզում ես եղիր, եթե ընտանիք չունես, ապա պետք է մենակ ու դժբախտ լինես։ Հետևաբար ընտանիքի օրը մեզ հայերիս համար իրականում երջանկության օրն է։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։